Մենք 10 տարեկան ենք։ Air Armenia, ձեր ավիափոխադրողը։ Համացանցից օգտվողներ, ողջույն, ձեզ հետ է Մեդիո TV հեռուստաընկերության մեկնաբան Սոնա Վերդյանը։ Սիրով անդրադառնամ եղանակին։ Առաջիկա օրվա ընթացքում մեզ մոտ սպասվում է առանց էական տեղումների պարզ եղանակ։ Ջերմային ռեժիմում կնկատվեն փոփոխություններ, օդի ջերմաստիճանը կբարձրանա ևս 2 աստիճանով, իսկ արևելյան շրջաններում կանխատեսվում է օդի ջերմաստիճանի բարձրացում ևս 4 աստիճանով։ Առաջիկա օրերին օդի ջերմաստիճանի բարձրացումը շարունակական կլինի։ Տեղտեղ հնարավոր է քամի 15-ից 18 մետր վայրկյան արագությամբ։ Արտակարգ իրավիճակների նախարարությունը բնության գրկում հանգստացողներին զգուշացնում է։ Հրդեհավտանգ իրավիճակներից խուսափելու համար աշխատեք ձեր ետևից մարել կրակները, իսկ ժամը 12-ից 17 ընկած ժամանակահատվածում աշխատեք խուսափել արևի ուղիղ ճառագայթներից։ Տաթևում առաջիկա օրվա ընթացքում կդիտվի առանց տեղումների եղանակ, այստեղ էլ օդի ջերմաստիճանը կբարձրանա, այնպես որ ձեր հանգիստը կարող եք կազմակերպել այստեղ, ցերեկն առավելագույնս ստվերում կգրանցվի 27 աստիճան տաքություն։ Երևանում և գիշերը և վաղն օրվա ընթացքում սպասվում է առանց տեղումների եղանակ։ Տեղտեղ հնարավոր է քամի մինչև 10 մետր վայրկյան արագությամբ։ Գիշերը նվազագույնը 16, ցերեկն առավելագույնը 33, երեկոյան 26 աստիճան տաքություն է սպասվում։ Գեոմագնիսական դաշտը լինելու է կայուն։ Եղանակի վերաբերյալ այս պահի համար նախատեսել էինք այսքանը։ Անվճար եղանակ ձեր բջջայինում։ Այցելեք Մեդիո TV հեռուստաընկերության կայք և ներբեռնեք։ Մենք 10 տարեկան ենք։ Air Armenia, ձեր ավիափոխադրողը։